Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականի հիմնական թողարկումը, ես Զարու Հերոշտունն եմ, նախ մեր թողարկման հիմնական թեմաների մասին համարոտ. 21-րդ դարին հարիր կրթական միջավայր ժամանակակից ճարտարապետական լուծումներով ու տեխնոլոգիական հագեցվածությամբ։ Հայ բավակ դպրոցի նոր մասնաշենքի բացման և սրբոց թարգման չածի գեղեցում Շաքարի Օսման առողջանը ներկա եղել նախագահ Սարգսյանը։ Արցախի միջազգային ճանաչման գնացքը շարունակում է առաջ շարժվել։ Արցախի ազգային ժողովի նախագահը Միացյալ Նահանգներում հանդիպել է Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամների հետ։ Աշոտ Ղուլյանին է հանձնվել Լոս Անջելեսի և Շուշիի միջև բարեկամական կապը հաստատող վկայագիր։ Բաքվի հերթական հիստերիան Մեխիկոյի քաղաքային իշխանությունները որոշել են ապամոնտաժել Հեյդար Ալիևի արձանը, այն համարելով որպես դիկտատուրայի խորհրդանշան։ Ադրբեջանը սպառնում է դադարեցնել ներդրումները այդ երկրում։ Մուհամեդ Մուրսին եգիպտական նոր փարավոն դարձյալ փոթորկվում է Կահիրեի Թահրիր հրապարակը։ Զանգվածային ցույցերի մասնակիցները այժմ էլ պահանջում են նախագահ Մուրսիի հրաժարականը։ Ծննդի Անտոների Եղևին արդեն սպիտակ տանն է։ Կանաչ գեղեցկուհուն դիմավորել են Միշել Օբաման դուստերի, Սաշայի և Մալիայի հետ։ Եվս մեկ մրցանակ իմաստուն խաղի հայկական դպրոցի առաջատարին՝ Լևոն Արոնյանը տարվա մարդ։ 21-րդ դարին հարիր կրթական միջավայր ժամանակակից ճարտարապետական լուծումներով և տեխնոլոգիական հագեցվածությամբ։ Հանրակրթական խոշորագույն կենտրոնի վերածվելու հավակնությամբ ավանը համալրվել է նոր մասնաշենքով։ Նոր դպրոցի ստեղծման գաղափարի հիմքում ընկած է աշխարհի առաջատար կրթական համակարգերի լավագույն բաղադրիչների համադրումը։ Կրթական ավանի հաջորդ բաղադրիչը սրբոց թարգմանչած եկեղեցու շինարարությունը սկսվելու է հաջորդ տարվա գարնանը։ Իսկ այսօր տեղի ունեցել եկեղեցու Շաքարի Օծման արարողությունը և այպ ավագ դպրոցի նոր մասնաշենքի ծումը, որոնց ներկա եղել նաև Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Վերցնել լավագույն ծրագրերը աշխարհի լավագույն կրթական համակարգերից և համադրել այս սկզբունքի վրա է հիմնված ճարտարապետական ժամանակակից լուծումներով, նյութատեխնիկական բազայով, լաբորատորիաներով, նորագույն տեխնոլոգիաներով հագեցած այդ ավագ դպրոցի գաղափարը։ Ռոբոտիկայի թիմի հաղթանակը Arm Robotics մրցույթում դպրոցի վերջին ձեռքբերումներից է։ Աշխարհը փոխելու ցանկությունը մեծ է, ասում է Սերգեյը, նա իր ընկերների հետ այժմ աշխատում է նոր նախագծի վրա։ Ապագայի ռոբոտը դպրոց այցելած հյուրերին կուղեկցի և կներկայացնի պայմանները, դասավանդման առանձնահատկությունները։ Մենք հյուրընկալ թիմ ունենք, որը դիմավորում է տարբեր հյուրերին և արտասահմանից եկած մարդկանց և ասենք մի քիչ ավտոմատիզացնենք այս ամենը։ Այպ ավագ դպրոցն ունի նոր մասնաշենք, բացման առողջությանը մասնակցում էր Հանրապետության նախագահը։ Կրթական կենտրոնը նախատեսված է 216 աշակերտի համար, այժմ ուսանում է 148-ը։ Մասնագիտական տարբեր ուղղությունները՝ մաթեմատիկա, տնտեսագիտություն, հումանիտար և բնական գիտություններ, նաև լեզուների խորացված ուսումնառությունը հնարավորություն է տալիս աշակերտներին առանց կրկնուսույցների օգնության ընդունվել ոչ միայն հայաստանյան, այլև արտասահմանյան բուհեր։ Դասավանդման նոր ինտերակտիվ մեթոդներից բացի, որպես դպրոցի առանձնահատկություն, սաներն առանձնացնում են նաև այն, որ դաստիարակությունն այստեղ կրթությունից չի առանձնացվում։ Մեր դասատուները լրիվ ուրիշ մոտեցում ունեն մեր նկատմամբ։ Առաջին հերթին նրանք մեզ ավակ ընկերներ են։ Մենք նրանց հետ դպրոցից դուրս շատ-շատ ենք շփվում։ Իրանք մեզ չեն վիրավորում, որովհետև իրանք կվիրավորվեն, եթե մեզ վիրավորեն։ Մենք իրար նկատմամբ շատ զգոն, ստապ և իրար շատ հարգանքով և սիրով ենք վերաբերվում։ Կրթօջախի արտաքին տեսքը ևս առանձնահատուկ է և դա տնօրինության պարզաբանման միտումնավոր է արված, որպեսզի երեխաները վաղ տարիքից կարողանան տեսնել գեղեցիկը, հարմարավետը։ Նոր մասնաշենքում կգործեն սղարանները հարկից հարկ տեղափոխվելու համար Google-ի հայտնի գրասենյակների օրինակով։ Կգործեն նաև նիստերի դահլիճը, մարզադահլիճն ու հանդերձարանները լոգարաններով և բոլոր այլ հարմարություններով։ Մենք իրականում սկզբում դուրսը վազում ենք, ֆիս պատրաստություն ենք կատարում, այնուհետև արդեն քանի որ պատրաստ է մեր մարզադահլիճը, գալու ենք և պարապենք այստեղ։ Դպրոցի ուսումնական ծրագրի առանձնահատկություններից է նաև ճարտարապետադիզայներական մտածողության դաստիարակումը։ Խորացված ուսուցման 3 հոսքերի սաները ծրագրել են համացանցում տեղադրել Հայաստանի առանձին վայրերի երկրաչափական պատկերները։ Ուզում ենք գծել մեր դպրոցը և Google-ում տեղավորել սքեթչափով, քանի որ երբ որ նայում ես Հայաստանը, Երևանը չկա, և կուզենայի ընդհանրապես հրապարակը հերթով բոլորը կատարենք և դնենք համաշխարհային այդ Google-ի քարտեզի վրա, որ մեր երկիրն էլ ունենա իր 3D մոդելները։ Այպ ավագ դպրոցում այժմ դասավանդում է 53 ուսուցիչ մասնագետներ Հայաստանից, Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից, Շվեդիայից և Ռուսաստանից։ Նոր մասնաշենքին կհաջորդի սրբոց թարգմանչած եկեղեցու և համայնքային կենտրոնի, միջին դպրոցի, կրտսեր դպրոցի, մանկապարտեզի, մեդիա արվեստների դպրոցի և հանրային այգիների կառուցումը։
Մենք փորձում ենք Հայաստան բերել, Հայաստանում հաստատել մի նոր կրթական մշակույթ, ժամանակակից 21-րդ դարի չափանիշներին համապատասխան։ Զգացողությունը, որ այդ միջավայրից մենք պետք է ունենանք, որ իսկապես ապագան հասանելի է և շոշափելի է։ Եվ այն մարդիկ, ովքեր որ պետք է սովորեն և դաստիարակվեն այդտեղ, պետք է դառնան իսկապես այդ ապագան կերտողները և այդ ապագայի կրիչները։ Սրբոց թարգմանչած եկեղեցու շինարարությունը սկսվելու է հաջորդ տարվա գարնանը, նախագահ Սարգսյանը մասնակցած եկեղեցու հուշաքարի օծման արարողությանը։ Նախագիծն ընտրվել է միջազգային մրցույթի շրջանակում ներկայացված 50 ճարտարապետական նախագծերից։ Օգտվել դպրոցի լավ պայմաններից և հարստացնել գիտելիքների բազան, երկրի ղեկավարի հորդորներ սաներին։ Դուք ունեք հրաշալի պայմաններ և իմ խորհուրդն է ձեզ լիովին օգտվել այս լավ հնարավորություններից։ Պետք է հիշել, որ աշխարհի ամենամեծ ուժ գիտելիքն է և գիտելիքի շնորհիվ մարդիկ կարողանում են հրաշքներ գործել։ Պետք է անպայման սա միշտ հիշել։ Կա երկրորդ հանգամանքը։ Ինչ տարիքում էլ մարդ լինի, մշտապես պետք է սովորի։ Տեսել եմ սովորում, բայց ոչ այդու։ Նախագահ ներկայացնվեց նաև դպրոցի պատվո պատի բացմանը։ Լուսինե Մկրտչյան, Արմեն Անդրեասյան, Առաջին լրատվական։ Նախագահ Սարգսյանն այսօր ընդունել է անվանի արձակագիր, հայագետ, թարգմանիչ և մշակութաբան Կիմ Բաքշիին։ Սերժ Սարգսյանը երախտագիտություն է հայտնել գրողին, որն իր վաստակաշատ գործունեության ամբողջ ընթացքում բազմաթիվ ստեղծագործություններ է նվիրել հայ ժողովրդին, նրա պատմության ու մշակույթին, զգալիորեն նպաստելով հայ մշակույթի հանրահռչակմանը մեր ժողովրդին աշխարհում արժանավույնս ներկայացնելու և ավելի ճանաչելու դարձնելու գործում։ Հայ-ռուսական բարեկամությանը մշակութային կապերի ամրապնդման ու զարգացմանը նպաստող երկարամյա արկածաբեր գործունեության համար Կիմ Բաքշիին Հանրապետության նախագահը հանձնել է պատվո շքանշան, որով հայ ժողովրդի մեծ բարեկամը պարգևատրվել էր մեր երկրի անկախության հռչակման 21-րդ տարեդարձի կապակցությամբ։ Հանդիպմանը Կիմ Բաքշին տեղեկացրել է նախագահին, որ հայ ժողովրդի մասին պատմող իր բազմաթիվ գրքերի շարքը շուտով համալրվելու է արդեն հրատարակության հանձնված նոր գրքով՝ Արցախի հոգևոր գանձերը վերնագրով։ Նախագահ Սարգսյանը գրողին մաղթել է առողջություն և հաջողություններ հետագա բոլոր նախաձեռնություններում։ Հանրապետության նախագահը նոյեմբերի 26-ին երկօրյա պաշտոնականացով կմեկնի Լիբանանի հանրապետություն։ Սերժ Սարգսյանը մի շարք հանդիպումներ կունենա երկրի բարձրագույն ղեկավարության, Լիբանանի նախագահ Միշել Սուլեյմանի, ազգային ժողովի նախագահ Նաբի Բրիի ընդլայնված հանդիպում երկրի խորհրդարանականների վարչապետ Նաջիբ Մկաթիի հետ։ Նախագահի պաշտոնական այցի ընթացքում նախատեսված է նաև տարբեր ոլորտներում Հայաստանի և Լիբանանի միջև համագործակցության ամրապնդման ուղղված փաստաթղթերի ստորագրման արարողություն։ Նոյեմբերի 22-ին ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի գլխավորած պատվիրակությունը Սանկտ-Պետերբուրգում մասնակցել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի խորհրդի և ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստերին։ Այս ընթացքում Հովիկ Աբրահամյանը երկկողմ հանդիպումներ է ունեցել վեհաժողովին մասնակցող խորհրդարանների նախագահների հետ։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը երկկողմ հանդիպումներ է ունեցել Ռուսաստանի Դաշնության պետական դումայի նախագահ Սերգեյ Նարիշկինի և Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի հետ։ Պետական դումայի նախագահի հետ հանդիպման ընթացքում երկու խորհրդարանների նախագահները քննարկել են միջխորհրդարանական կապերի ակտիվացմանը, միջազգային խորհրդարանական կառույցներում համագործակցությանը վերաբերող և փոխադարձ հետաքրքրության մի շարք հարցեր։ Սերգեյ Նարիշկինը հայ-ռուսական միջպետական փոխգործակցության ամրապնդման գործում կարևորել է իր պաշտոնական այցը Հայաստան։ Հովիկ Աբրահամյանը նշել է, որ Հայաստանը մեծ կարևորություն է տալիս ՀԱՊԿ գործունեությանը։ Ազգային ժողովի նախագահ հանդիպում է ունեցել նաև Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի հետ։ Տիկին Մատվիենկոն ընդգծել է, որ Հայաստանը Ռուսաստանի կարևոր ռազմավարական գործընկերն է և բարձր է գնահատել երկու երկրների նախագահների ներդրումը հայ-ռուսական հարաբերությունների ամրապնդման գործում։ Մատվիենկոն շեշտել է, որ Ռուսաստանը բարձր է գնահատում նախագահ Սարգսյանի գլխավորությամբ իշխանությունների գործունեությունը վերջին տարիներին երկրի առաջընթացի և հայ-ռուսական հարաբերությունների զարգացման գործում։ Սանկտ-Պետերբուրգի Տավրիդյան պալատում ՀԱՊԿ անդամպետությունների խորհրդարանների ղեկավարների և անվտանգության խորհուրդների քարտուղարների մասնակցությամբ էլ տեղի ունեցել ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստը։ ՀԱՊԿ անդամպետությունների հավաքական անվտանգության ապահովման խնդիրների լուծման գործում ՀԱՊԿ կոմիտեի փոխգործակցության մասին թեմայով զեկույցով հանդես է եկել ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահ, պետական դումայի նախագահ Սերգեյ Նարիշկինը։ Օրակարգային հաջորդ ՀԱՊԿ ընթացիկ գործունեության մասին և
սեպտեմբերյան նստաշրջանի նախապատրաստական աշխատանքների անվտանգության համակարգի ամրապնդման, օրենսդրական և կազմակերպչական միջոցների մասին զեկույցներով հանդես է եկել նաև ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան։ Շարունակվում է Արցախի ազգային ժողովի նախագահի այցը Միացյալ Նահանգներ։ Լոս Անջելեսում Աշոտ Ղուլյանը քաղաքային խորհրդի անդամների հետ հանդիպմանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պատմությունն ու նրա առջև ծառացած մարտահրավերները։ Հանդիպման վերջում Աշոտ Ղուլյանին է հանձնվել Լոս Անջելեսի և Շուշիի միջև բարեկամական կապը հաստատող վկայագիր։ Լիլիթ Սեթրակյանի ռեպորտաժը հրեշտակների քաղաքից։ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդն իր հերթական նիստի ընթացքում հյուրընկալեց Արցախի պատվիրակությանը ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի գլխավորությամբ։ Քաղաքային խորհրդի անդամ Պոլ Գրեգորյանը ներկայացնելով բարձրաստիճան հյուրին խոսեց Արցախի անցած ճանապարհի մասին, Ադրբեջանին բռնակցվելուց մինչև ազատամարտի հաղթանակն ու անկախության հռչակումը։ Լոս Անջելեսի ղեկավար մարմնում սա երկրորդ պաշտոնական ընդունելությունն է ի պատիվ Լեռնային Ղարաբաղի պատվիրակության։ Առաջինը տեղի է ունեցել 2 տարի առաջ, երբ քաղաքային խորհուրդը հյուրընկալեց Արցախի նախագահ Պակո Սահակյանին և հանձնեց խորհրդի բոլոր անդամների ստորագրությունը կրող հռչակագիր։ Դրանում ամրագրված էր ժողովրդավարության ճանապարհով կայուն զարգացող երիտասարդ պետությանն ու նրա ժողովրդին սատարելու Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի պատրաստակամությունը։ Խոսելով այդ հանդիպման մասին, Փոլ Գրեգորյանը շեշտեց, որ Արցախն այսօր իրապես ժողովրդավարական, ինքնիշխան և անկախ պետություն է։ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը երախտագիտություն հայտնեց Լոս Անջելեսի քաղաքային խորհրդին Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ճանաչելու համար։ Նրա խոսքով այս այցելությունն արդեն երկրորդ քայլն է Լոս Անջելեսի և Արցախի հնագույն քաղաքներից մեկի Շուշիի միջև սերտ գործակցության հիմքեր դնելու համար։ Մենք շատ գոհ ենք, որ իդեպս Լոս Անջելեսի մարդեն խորհրդի ունենք նաև բարեկամական մի շատ կարևոր պետական հաստատություն Միացյալ Նահանգներին։ Ղարաբաղը շատ փոքր երկիր է, բայց նա ապրում է այն ողջերությամբ, ինչպիսին այն արժեքներն են, որ այստեղ հարգել են այստեղ Միացյալ Նահանգներում։ Եվ այս ճանապարհի վրա մեզ համար շատ կարևոր է մեր բարեկամ հաստատությունների, երկրների, քաղաքների նաև ողջունում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պատվիրակությանը ողջունեց Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Էրիկ Գարսեթին։ Նա շեշտեց, որ Լոս Անջելեսի ղեկավար մարմինը պատահական չէ հռչակագրով ճանաչել ազատ, անկախ ու ժողովրդավարական Ղարաբաղի Հանրապետության գոյությունը և Արցախի ժողովրդի ազատ ապրելու իրավունքը։ Թեև Միացյալ Նահանգների Դաշնային իշխանությունները դեռևս չեն ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, բայց մենք ենք այս երկրի ժողովուրդը և մեր որոշումն անսասան է։ Մենք հպարտ ենք, որ Լոս Անջելեսն առաջիններից էր, որ կատարեց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ճանաչելու քայլը։ Հանդիպման ավարտին Փոլ Գրեգորյանը Աշոտ Ղուլյանին հանձնեց Լոս Անջելեսի և Շուշիի միջև բարեկամական կապը հաստատող վկայագիր։ Լիլիթ Սեթրակյան, Էդուարդ Բադունց, Առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։ Աշխատանքային այցով Արցախում է ազգային ժողովի Հայաստան-Եվրամիություն խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի պատվիրակությունը։ Հանձնաժողովի համանախագահ Սամվել Ֆարմանյանի գլխավորած պատվիրակությունը Բրյուսելում Եվրամիության կողմից խորհրդարանական ձևաչափով կայանալիք հերթական նիստից առաջ այստեղ հանդիպել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Պակո Սահակյանի և ազգային ժողովի փոխնախագահ Արթուր Թովմասյանի հետ։ Հայկական երկրորդ հանրապետությունից պատմում է Մերի Դավթյանը։ Նոյեմբերի 27-28-ը Բրյուսելում Եվրամիության կողմից խորհրդարանական ձևաչափով կայանալիք հերթական նիստին ընդառաջ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Եվրամիություն-Հայաստան խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի մի խումբ անդամներ երկօրյա աշխատանքային այցով եղել են Արցախի Հանրապետությունում։ Գործնական նպատակ ունենալով թարմ ու իրատեսական տեղեկատվություն տանելու Եվրոպա, քանզի հայտնի է, որ Հայաստան-Եվրոպա խորհրդարանական համագործակցության օրակարգում մի ամբողջ փաթեթ վերաբերում է Լեռնային Ղարաբաղին ու նրա հակամարտության կարգավորմանը։ Եթե Եվրոպան հրճակել է որպես գերակայություն, դոմինանտ ժողովրդավարությունը, հիմնարար ազատությունները, հասարակական կազմակերպությունները որպես քաղաքացիական հասարակության զարգացման տարրեր, որպես ինստիտուտներ, դրանց դերակատարումը և կառավարման գործընթացում և մնացած բոլոր գործընթացներում, ուրեմն նրանք հարկադրված են ինչ որ խնդիրների հետ միգուցե հաշվի չնստել, բայց ՀԿ սեկտորի արկայության, փաստացի արկայության հետ հաշվի նստել։ Հենց այս տրամաբանությունից ելնելով էլ բազմակուսակցական պատվիրակությունն Արցախի դիրքորոշումներին նախ և առաջ ծանոթացավ քաղաքացիական հասարակական կազմակերպությունների հետ հանդիպմանը։ Իսկ վերջիններիս տեսակետներն ու առաջարկները հիմնականում վերաբերում էին միջազգային հարթակներում իրենց սահմանափակ հնարավորությունների խոչընդոտներին։
Լեռնային Ղարաբաղի շուրջ քաղաքական գործընթացները 15 տարվա պատմություն ունեն, բայց միայն 2005-ից են Արցախի ՀԿ-ները ինչ որ կերպ մասնակցություն ունենում դրանց, այն էլ մեծ դժվարություններով, որովհետև երկխոսության ցանկացած ծրագիր առաջարկվում է կազմակերպել միջհամանքային ձևաչափով։ Բնականաբար ինչին էլ արցախյան կողմը համաձայնել չի կարող։ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի փախստականների փոխհատուցման, քաղաքացիական խնդիրներին քաղաքական ենթատեքստ չտալու եւ մի շարք այլ խնդիրների շուրջ ընթացան հյուրերի հետ քննարկումները, որոնց անկյունաքարը Արցախի ժողովրդի անկախության ճանաչումն է միջազգային հանրության կողմից։ Ես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքական հասարակական սեկտորի ներկայացուցիչները խնդիր ունեն ուժեղացնել Ղարաբաղի անկախության անհրաժեշտության գիտակցումը միջազգային հանրության շրջանում։ Օրինակ ես ինքս եւ շատ գործընկերներ, թե ինչու պետք է Ղարաբաղը անկախ պետություն լինի կամ չլինի Ադրբեջանի կազմում, ամենակարևոր եւ համենայն դեպս արևմտյան համայնքի կողմից ընկալելի փաստարկը կա եւ կարող է լինել այն տեսակետը, որ որևէ տեղ լսված չէ, որ ժողովրդավարական երկիրը ցանկանա մուտք գործել կամ դառնալ բռնատիրական համայնքի անդամ։ Ամբողջական պատկերացման համար Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Եվրամիություն Հայաստան խորհրդանական համագործակցության հանձնաժողովի անդամները հանդիպել են նաև Արցախի օմբուդսմենին, արգոսնախարարին ու պատգամավորական խումբ խմբակցությունների ներկայացուցիչներին։ Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ հանդիպմանը զրուցակիցները խոսել են հայոց պետականության ռազմավարական ամենակարևոր հիմնախնդիրներից մեկի՝ արցախյան հիմնախնդրի դետալների շուրջ։ Թեև ներկայացնում ենք տարբեր քաղաքական խմբակցություններ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը վերաբերող հարցում բոլորս միակամորեն առաջ ենք տանել բոլոր այն ձևակերպումները, որոնք արտացոլում են իրականությունը։ Մենք կունենանք հավանաբար 2-3 էջից բաղկացած մի այսպիսի համառոտ զեկուցում, որ մենք որպես պատվիրակություն օգտագործելով մեր իրավունքները կտրամադրենք Եվրախորհրդանի մեր գործընկերներին։ IT արդյունքում ձեռք բերվեց հստակ պայմանավորվածություն համագործակցության հետագա խորացման օնլայնման մասին, որպեսզի քաղաքական քաղաքացիական մեդիա խողովակներից բացի գործեն նաև կենթանի ուղիղ շփումներ։ Մերի Դավթյան, Արտավազ Գրիգորյան, Սամվել Սահյան, Առաջին լրատվական։ Պաշտոնական Բաքուն հերթական հիստերիայի մեջ է ընկել այս անգամ Մեխիկոյում տեղադրված Հեյդար Ալիևի արձան ապամոնտաժելու Մեխիկոյի քաղաքապետարանի փորձագետների խմբի որոշումից։ Հասարակության պահանջով Հեյդար Ալիևի արձանը կհեռացվի ռեֆորմա պողոտայից, ասել է հանձնաժողովի անդամ Գիլերմո Օսորնոն։ Ի պատասխան Մեքսիկայում Ադրբեջանի դեսպան Իլգար Մուխտարովը հայտարարել էր, թե արձանը հեռացնելու դեպքում դատական հայց կներկայացվի Մեքսիկայի դեմ եւ Բաքուն կփակի դեսպանատունը Մեխիկոյում, միաժամանակ դադարեցնելով 4 միլիարդ դոլարի ներդրումային ծրագրերի իրականացումը։ Ըստ Associated Press-ի, Ստալինյան ոճի բրոնզաձուլ Ալիևը հայտնվել է մեքսիկական մայրաքաղաքի կենտրոնում միայն այն պատճառով, որ Բաքուն վճարել էր կենտրոնական զբոսայգու եւ դրա նստարանների վերականգնման համար։ Գործակալությունը նշում է նաեւ, որ արցանի շուրջ բողոքի ալիք բարձրացավ այն պատճառով, որ Հեյդար Ալիևը եղել է շարքային դիկտատոր։ Ամերիկյան New York Times-ը գրել է, որ Մեխիկոյի իշխանությունը հասկացել է Ալիևի արձանը կանգնեցնելու իր սխալը եւ փորձում է խուսափել հայտարարությունից։ Սեպտեմբերին Կանադայի Niagara on the Lake քաղաքի իշխանություններն ապամոնտաժել էին 1 տարի առաջ կանգնեցված Հեյդար Ալիևի կիսանդրին, համարելով, որ այն դիկտատուրայի հուշարձան է, հիշեցնում է Պարբերականը։ Թեմային անդրադարձել է նաև Washington Post-ը, BBC-ն, Ազատությունը եւ RIA Novosti-ն։ Վաղը Իսպանիայի Կատալոնիա երկրամասում կայանալու է խորհրդարանի ընտրություն, վերլուծաբանների կանխատեսմամբ ամենայն հավանականությամբ կհաղթի անկախության կողմնակից Կատալոնիայի ազգայնական կոալիցիա կուսակցությունը։ Նախնական հարցումների համաձայն անկախության հանրաքվեի անցկացման նրանց գաղափարը վայելում է ընտրողների միջև 57%-ի աջակցությունը։ Սակայն վաղվա ընտրությունից առաջ կուսակցության դիրքերն այնքան էլ ամուր չեն, որպեսզի հնարավոր լինի Կատալոնիայի օրենսդիր մարմնում կազմել բացարձակ մեծամասնություն։ Դրա համար ազգայնականները ստիպված են լինելու գործակցել երկու այլ հեղինակավոր կուսակցությունների հետ, որոնք նույնպես դեմ չեն Կատալոնիայի անկախությանը։ Երկրամասի անկախությանը դեմ են ժողովրդական և սոցիալիստական կուսակցությունները։ Իսպանիայի վարչապետ Մարիանո Ռախոյն արդեն զգուշացրել է կատալոնցիներին, որ անկախության հռչակման դեպքում նրանք ստիպված են լինելու Եվրամիության անդամակցության առանձին հայտ ներկայացնել և սկսել բոլոր գործընթացները զրոյից։ Վաղվա ընտրությանը Կատալոնիայում մասնակցելու է 5.400.000 ընտրող։ Արաբական գարնան աշնանային սրացումները դարձյալ անհանգիստ է Եգիպտոսի մայրաքաղաք Թահրիր հրապարակում։ Այստեղ սկսվել են զանգվածային ցույցեր երկրի սահմանադրության մեջ փոփոխություններ մտնելու դեմ, որոնք անսահմանափակ իշխանությամբ են օշտում երկրի նախագահ Մուհամեդ Մուրսիին եւ նրան նույնիսկ դատական իշխանության լիազորություն ապահովում։ Մանրամասները Դավիթ Մուրադյանի անդրադարձում։
Եգիպտոսի ամբողջ տարածքում այսօր շարունակվել են բողոքի ցույցերը։ Ալեքսանդրիայում, Պորտ Սայիդում, Սուեզում և Կահիրեում ցույցերն ուղեկցվել են բախումներով և բռնություններով։ Մի քանի քաղաքներում մահմեդական եղբայրներ կուսակցության գրասենյակները հարձակման են ենթարկվել։ Եգիպտացիները բողոքում են նախագահ Մոհամեդ Մուրսիի դեմ և պահանջում նրա հրաժարականը։ Այսօր երեկոյան երիտասարդների մի խումբ հարձակվել և հրդեհել է Կահիրեի դպրոցներից մեկը։ Ոստիկանները սկզբում փորձել են պաշտպանել կրթարանը, սակայն ամբողջն այնքան է շատացել, որ իրավապահները նույնիսկ արցունքաբեր գազով չեն կարողացել փրկել դպրոցը։ Ցուցարարները ոստիկանների արցունքաբեր գազի և մահակների դեմ պայքարել են քարերի տարափով։ Տեղական լրատվամիջոցները հայտնել են, որ երիտասարդները եղել են Թահրիր հրապարակում արդեն երկրորդ օրը Վրանային ավան հիմնած ցուցարարներից առանձնացածները։ Բողոքարանները պնդում են, որ Մուրսին ցանկանում է դառնալ երկրի միահեծան ղեկավարը և ինքն իրեն փարավոն հռչակել։ Նախագահը հրամանագրով ընդլայնել է իր լիազորությունները և վերահսկողություն սահմանել դատարանների խորհրդարանի գործունեության նկատմամբ։ Թահրիրում հավաքվածները հայտարարել են, որ նույնիսկ կոռումպացված Հոսնի Մուբարակն իրեն նման բան թույլ չի տվել։ Նախագահ Մուրսին պնդել է, թե նման քայլով ինքը ցանկացել է վերահսկել երկրում օրենքի գերիշխանության հաստատման գործընթացը։ Եգիպտոսի սահմանադրական դատարանը նախագահ Մուրսիի փոփոխությունները որակել է որպես աննախադեպ հարձակում երկրի դատական համակարգի անկախության դեմ։ Արտահերթ խորհրդակցությունից հետո սահմանադրական դատարանը Եգիպտոսի նախագահին կոչ է արել չեղյալ համարել իր որոշումները, սպառնալով, որ հակառակ դեպքում Մուրսիին կենթարկի իմպիչմենտի։ Դավիթ Մուրադյան, Առաջին լրատվական։ Չինաստանի կենտրոնի Շանսի նահանգում ռեստորաններից մեկի պայթյունը խլել է 14 մարդու կյանք, վիրավորել 47-ին։ Պայթյունից հետո ռեստորանում բռնկվել է խոշոր հրդե, այդ պահին ռեստորանը լի է եղել ընտրելու համար այնտեղ այցելած հաճախորդներով։ Զոհերից 6-ը մահացել են հենց պայթյունի պահին, 8-ը հիվանդանոցում, ականատեսները վկայել են, որ պայթյունից հետո զգացել են գազի հոտ։ Հիվանդանոց տեղափոխված ուժասների կյանքին վտանգ չի սպառնում։ Իրավապահները հետաքննում են պայթյունի պատճառները, իսկ Չինաստանի հարավարևմուտքի Գուոչժոու նահանգում հանքավարի պայթյունը զոհվել է 18 մարդ։ Պայթյունի պահին հանքահորում եղել է 28 մարդ։ Փրկարարները դուրս են բերել 5-ին, մնացածը մնացել են շրջափակված ներսում։ Միայն անցած տարի հանքավայրերի պայթյուններից Չինաստանում զոհվել է 1973 մարդ։ Հայաստանի երկրորդ քաղաքում բացվել է արդեն երրորդ հյուպատոսությունը։ Գյումրիում գործող Իտալիայի և Ռուսաստանի դիվանագիտական հյուպատոսությունների թվին ավելացել է նաև Ուկրաինայինը։ Այն կսպասարկի միանգամից 3 մարզերի։ Ուկրաինայի հյուպատոսության բացման արարողությանը ներկա է եղել նաև Աննա Մարտիկյանը։ Մենք հարևաններ ենք դառնում, բայց բացի դրանից բացվում է իմ թաղում, որ ես ծնվել և մեծացել եմ։ Կողքի հասեն մեր տունն է։ Գյումրիում 7 վերք եկեղեցու, թեմի առաջնորդի նոր հարևանը Ուկրաինայի պատվո հյուպատոսն է։ Հայաստանի երկրորդ քաղաքում արդեն գործում էին Ռուսաստանի և Իտալիայի հյուպատոսարանները, Ուկրաինայինը թվով երրորդն է և 3 մարզի համար՝ Շիրակի, Կոտայքի և Տավուշի։ Անցած տարի լրացավ Հայաստանի և Ուկրաինայի միջև դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակը։ Պատմաբանները սակայն պնդում են, որ այս երկու ժողովուրդները բարեկամություն են անում սկսած 11-րդ տարից։ Ուկրաինայի դեսպանը, ներկայացնելով երկու երկրների համագործակցության ոլորտները, հանդիսությամբ հանձնեց հավաստագրերը նորանշանակ հյուպատոսին հետագա սերտ համագործակցության ծրագրերի հեռանկարներով ոչ միայն քաղաքական ու քաղաքացիական, նաև մշակութային ու տնտեսական ոլորտներում։ Անպայման մենք պետք է կարողանանք արդոնություններ տրամադրել և փորձել, որպեսզի ուկրաինական կապիտալը հոսի, այստեղ լինեն տարբեր տեսակի համատեղ ձեռնարկություններ կամ առանձին ձեռնարկություն, որ հնարավորություն կտա Գյումրի քաղաքում աշխատատեղեր ստեղծելու։ Ծնունդով Ջավախեցի էությամբ գործարար նորանշանակ հյուպատոսին իրենց աջակցությունն ու օժանդակությունն առաջարկելու էին եկել նաև ջավախահայերը։ Հյուպատոսն էլ արդեն կազմել է առաջնային ծրագրերի իրականացման պլանը տնտեսության զարգացման ոլորտում։ Շուկան ու տեղի բնական պայմաններն ուսումնասիրել են, նախնական պայմանավորվածությունն էլ ձեռք բերել գետնանուշի արտադրության ոլորտում։ Ուկրաինան արդեն փորձ ունի, երևի նրանց ագրոծառայությունները մեզ կօգնեն, հնդկածավարի արտադրություն միգուցե կարողանան կազմակերպել, սրանք բարձր արժեք ունեցող գյուղատնտեսական մթերքներն են, որոնք գյուղատնտեսության շահութաբերության աչք կտան։ Սոս Սահակյանն իր առաջնային գործերից է համարում նաև արտասահմանում ծնունդով գյումրեցի գործարարների որոնումն ու նոր ներդրումների ուղղորդումը դեպի Գյումրի։ Աննա Մարտիկյան, Արտյոմ Ադամյան, Առաջին լրատվական։
Պետք չէ այլևս հասնել մայրաքաղաք բժշկական զննում անցնելու նպատակով։ Առողջապահության նախարարի հրամանով Գեղարքունիքի մարզի բոլոր տարածաշրջաններում վերջին օրերի ընթացքում կատարվում է բժշկախորհրդատվական ընդունելություն։ Ընդհանուր բուժօգնություն ստացած հիվանդների թիվը 440 է։ Այս գործընթացը շարունակական բնույթ է կրելու և առաջիկայում սպասվում է մանկաբույժերի, ինչպես նաև ակնաբույժերի այս Գեղարքունիքի մարզ, պատմում է Հասմիկ Շահբազյանը։ Համայնքային պոլիկլինիկաներում առողջական խնդիրներ ունեցող քաղաքացիների անվճար հետազոտություն, խորհրդատվություն և բուժում իրականացնելու նպատակով Գեղարքունիքում էին մայրաքաղաքի համար 1 համալսարանական կլինիկական հիվանդանոցի նեղ մասնագետ բժիշկները։ Իմերեմ շատ դեղեր եմ ընդունել, բայց չի անցել։ Իմացա եկա, բայց դա չեմ մտել, դինամել ինչ կոսեն։ Սրտաբանի մոտ ենք եկել, որպեսզի մեզի նոյեն, տեսնեն ոնց են մեզի բուժում, կորանք բուժվենք թե չէ։ Մարզի 5 տարածաշրջաններից վերարտադրողական առողջության, մանկաբարձության և գինեկոլոգիայի բնագավառում բժշկախորհրդատվական ընդունելության ընթացքում բուժօգնություն է ստացել 90 հիվանդ, որից վիրահատական նպատակով առանձնացվել է 56-ը, իսկ կոնսերվատիվ բուժման նպատակով 34 հիվանդ։ Բժիշկների այցելության վերջին կանգառը Գավառ քաղաքն էր։ Լսելով այցելուների գանգատները, բժիշկները հիվանդներին առաջարկում էին դեղորայքային բուժում, դեղորայքի ավելացում կամ դրանց փոփոխություն։ Հիվանդների մեծ մասը բողոքում է ստորին վերջույթների վարիկոս հիվանդություններից։ Այն հիվանդները, որոնք առաջի անգամ են դիմում պոլիկլինիկա, արդեն տրվում են խորհուրդներ հետագա գործողությունների համար, իսկ այն հիվանդները, որոնք պիտի ենթակա են վիրահատության, տրվում է խորհուրդ անապախ վիրահատության և ընթացքում տեղում կամ մայրաքաղաքում կկատարվեն այդ վիրահատությունները։ Մարզի բնակիչների գանգատները լսեցին նաև սրտաբանը, նյարդաբանը, վիրաբույժը, էնդոկրինոլոգն ու ուրոլոգը։ Բժիշկներից բուժօգնություն կամ խորհրդատվություն է ստացել մոտ 440 քաղաքացի, որոնցից առանձնացվել է 50 ամբուլատոր, 297 թերապևտիկ և 102 վիրահատության ենթակա հիվանդ։ Բժիշկների կարծիքով Գեղարքունիքի մարզի բնակչությունն ավելի շատ գանգատվում է սիրտանոթային և ստամոքս աղիքային համակարգերի հիվանդություններից։ Բացի այդ, մարզում նկատվում է նորագոյացությունների ավելացման միտում։ Հիմնականում ուրեմն պատվահանագեղձի պաթոլոգիան է ավելի շատ հանդիպում, հիպոթիրեոզը, խպիպը, նշանակվել են հետազոտություններ, ով որ եկել հետազոտության արդյունքներով, իհարկե բուժում։ Հիվանդները կանգատվում են պարանոցի շրջանում ճնշման զգացողություններից, մեծացումներից, դյուրագրգիր դառնալուց, ալարկոտությունից, դանդաղություն շուտ հոգնելուց։ Առողջապահության նախարարության և մարզպետանի համագործակցությամբ առաջիկա օրերին մայրաքաղաքից մարզ կայցել են նաև մանկաբույժներ և ակնաբույժներ, որոնք ևս անվճար հետազոտություն կիրականացնեն մարզի համայնքներում։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Առաջին լրատվական։ Հանրապետականներն արդեն 10-րդ անգամ շախմատի տախտակների առաջ պայքարում են ՀՀԿ գավաթի համար։ Շախմատի տանն այսօր հանրապետական կուսակցության անդամները մասնակցում էին ՀՀԿ առաջության եզրափակիչ փուլին։ 16 տարածքային կազմակերպություններից 3-ական մասնակից ուժերն էր փորձում գաղափարակից ընկերների հետ։ Այս անգամ լավագույն 3 տեղերը զբաղեցրին Երևանի համայնքների ներկայացուցիչները։ Առաջին տեղը գրավեցին և ՀՀԿ գավաթը շահեցին Աջափնյակի հանրապետականները։ Մենք անց ենք կասնում ուժեղագույնների միջև առանձին հաշվարկով առաջնություն և սիրահարների միջև, այսինքն լյուբիցել շախմատիստների միջև առանձին հաշվարկով։ 10-րդ խաղերն է, սա նախորդել է եզրափակիչ փուլն է, նախորդել է ընտրական մասսայական առաջնություններին, որոնք անց են կացվել մեր տարածքային կազմակերպություններում և ուժեղագույններով արդեն համալրված իրենց թիմերը մասնակցին ունեն եզրափակիչ փուլին։ Շախմատի Հայաստանի ազգային հավաքականի առաջատար շախմատի համաշխարհային օլիմպիադայի եռագիր չեմպիոն Լևոն Արոնյանը տարվա մարտ։ Մրցանակը հանձնել է դեֆակտո ամսագիրը շախմատի համաշխարհային դասակարգման 2-րդ համարը պատրաստվում է մասնակցել Լոնդոնում դեկտեմբերի 1-ին մեկնարկող գերմրցաշարին։ Մյուս տարվա սկզբին Լևոնին սպասում է էլ ավելի կարևոր մրցություն՝ աշխարհի գահի հավաքնորդների մրցաշարը։ Ինչպես է Արոնյանը պատրաստվում բազմապատկել հայկական շախմատային դպրոցի փառքը, պատմում է Հայկ Հովանիսյանը։
Նոր ամսագրի համար է, որի վարկածով տարվա լավագույն մարդկանց դիմանկարները տպագրվում են շապիկին, Լևոն Արունյանի դիմանկարով համարը դեռևս չի տպագրել։ Պատասխանատուներն ասում են, որ դրա շնորհանդեսն էլ կլինի, երբ Լևոնը վերադառնա դեկտեմբերի 1-ից 10-ը Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքում կայանալիք Լոնդոն Չես Կլասիկ մրցաշարից։ Տարին չի վերջացել, կարողանամ իմ վերջի ամիսների տարվա ամիսների խաղով այս ֆրիզի արդարացնեմ։ Արունյանն ասում է, որ Լոնդոն Չես Կլասիկին միշտ ուժեղ շախմատիստներ են մասնակցում, իսկ այս տարվա գերմրցաշարին լրացուցիչ հմայքի հաղորդելու աշխարհի ուժեղագույն կին շախմատիստուհին՝ Ուդիտ Պոլգարը։ Շատ հետաքրքիր կլինի, ոնց կսացվի նրա խաղը։ Արունյանն ասում է, որ մոտ 1 ամիս պատրաստվել է Լոնդոնյան մրցաշարին, այստեղ երբեք չեմ հաղթել, ասում է նա ու հավելում, որ ուժեղ շախմատիստների պակաս չի լինի։ Իր համար որպես հետաքրքիր խաղացող Լևոնն առանձնացնում է Մագնուս Կարլսենին։ Ամենաբարձր ես վերջի տարիներում համարում եմ իր դեմ մրցելը, ես փորձեմ այդտեղ հաջողության հասնել։ Ինչպես նշում է Լևոնը, եղել են դեպքեր, երբ սկսել է վատ խաղով, բայց ի վերջո հաղթել է մրցաշարը։ Իմաստուն խաղի հայկական դպրոցի առաջատարը պատմում է, որ աշխարհի առաջատար շախմատիստները երկար տարիներ խաղալով միմյանց դեմ կարողանում են կանխագուշակել միմյանց սկզբնախաղերը, նույնիսկ քայլերը, սակայն բոլորն էլ ունեն իրենց գաղտնիքները, հաճախ փոխում են խաղավոճը, անակնկալներ պատրաստում մրցակիցների համար։ Անակնկալներ է պատրաստել նաև շախմատային գրեթե բոլոր բարձրագույն տիտղոսները կրող Արունյանը, որը մտադիր է զինանունսը բացել մյուս տարվա սկզբին կայանալիք աշխարհի չեմպիոնի կոչման հավակնորդների մրցաշարում։ Հայկ Հովանեսյան, Հակոբ Թումանյան, առաջին լրատվական։ Եվ վերջում Միշել Օբաման դուստրերի հետ դիմավորել է 2012 թվականի Սպիտակ Տանտոնածառը։ Հյուսիսային Կարոլինայի Ջեֆերսոն քաղաքի անտառից բերած մոտ 6 մետրանոց եղևնին զարդարելու է Սպիտակ Տան կապույտ սրահը։ Օբամաների ավագ դուստր Մալյան հատկապես հավանել է եղևնու կատարը։ Տոնածառը դիմավորելու արարողության ժամանակ Միացյալ Նահանգների առաջին տիկի նկատակել է, թե այժմ արդեն կարող են հանգիստ նախապատրաստել Սուրբ Ծննդի անտոնին, քանի որ աղջիկները հավանել են տոնածառը։ Մեր հիմնական թողարկման համար պատրաստել ենք այսքանը, ես ձեզ հաճելի երեկո եմ մաղթում, ցտեսություն։Սիրելիս, հիշում ես ինչ էինք պատվիրում, իմ սիրելի ուտեստը ո՞րն էր, հա, հիշեցի, զանգիր Միացյալ Արաբական Էմիրություններից Հայաստան ռոպեն 90 դրամով, պարզապես ակտիվացրու ռոումինգը մեկնելուց առաջ և զանգ կատարելիս ուղարկիր աստխանիշ 101 աստխանիշ հեռախոսահամարը վանդականիշ հրահանգը, վիվասել MTS, ամենուրեք ինչպես տանը։ Եթերում մարզական լուրերն են, բարև ձեզ։ Այսօր կայացած գանձասար բանանցխաղով մեկնարկեց ֆուտբոլի Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 31-րդ տուրը։ Կապանում կայացած խաղն ավարտվել է տանտերերի հաղթանակով 2-0 հաշվով, գանձասարի կազմում դուբլի հեղինակ է դարձել Դիեգո Լոմբան աչքի ընկնելով հանդիպան 36-րդ և 40-րդ րոպեներին։ 31-րդ տուրն ընդհանուր առմամբ կավարտվի վաղակայանալի 3 խաղերով, մի կան տանը կնդունի Արարատին, Փյունիկը սեփական արկի տակ կխաղա Դիլիջանի Իմպուլսի հետ, իսկ տուրի կենտրոնական հանդիպումը տեղի կունենա Գյումրիում, որտեղ ընթացիկ առաջնության առաջատար Շիրակը հյուրընկալի երկրի գործող չեմպիոն Երևանի ուլիսին։ Շիրակուլիս հանդիպումը վաղակ լինի առաջին ալիքի ուղիղ եթերում, բոլոր խաղերի սկիզբը ժամը 14-ին է։
Ֆուտբոլի Ուկրաինայի բարձրագույն խմբի առաջնության 17-րդ ուրի շրջանակներում երկրի գործող չեմպիոն և ընթացիկ առաջնության առաջատար Դոնեցկի Շախտյորն այսօր սեփական արկի տակ ուժերն է չափել մրցաշարային աղյուսակի նախավերջին հորիզոնականը զբաղեցնող Ուժգորոդի Գովերլայի հետ։ Հանքափորներին ես մրցակցի նկատմամբ ունեցել են հսկայական առավելություն և գրանցված հաշիվը լիովին արտացոլում է խաղադաշտում ուժերի ունեցած հարաբերակցությունը։ Շախտյորը հաղթել է 5-1 հաշվով, հանդիպման մեկնարկային րոպեների ստանտերերի գազում ասպարեզ է դուրս եկել Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը և հանդիպման 17-րդ րոպեին հաշիվը դարձրել 3-0, միաժամանակ խփելով Ուկրաինայի բարձրագույն խմբի առաջնությունում իր 17-րդ գնդակը և շարունակում է միանձնյա գլխավորել առաջնության լավագույն ռմբարկուների մրցավազքը։ Հանքափորների կազմում այս խաղում գոլերի հեղինակներ են դարձել նաև Իլսինյոն, Վիլիանը և Դուգլաս Կոստան։ Հայաստանի ընտրանու ևս մեկ ֆուտբոլիստ Արթուր Երիգարյանն ասպարեզ է դուրս եկել Գովերլայի մեկնարկային կազմում, մեր հավաքականի երկու ֆուտբոլիստներն էլ հանդիպմանը մասնակցել են առանց փոխարինման։ Հավել են, որ այս հաղթանակից հետո Շախտյորը վաստակել է 48 միավոր և շարունակում է վստահորեն գլխավորել Ուկրաինայի առաջնության մրցաշարային աղյուսակը։ Հետաքրքիր միջատեպ է գրանցվել Շոտլանդիայում երկրի առաջնության 4-րդ դիվիզիոնի հանրաճանաչ Գլազգո Ռեյնջերս ֆուտբոլային ակումբի մասնակցությամբ հանդիպումը Չեղիալ է հայտարարվել։ Պատճառը վաճառված տոմսերի մեծ քանակն է, բանն այն է, որ Էլջին Սիթիի հետ կայանալի կարտագնահանդիպման համար վաճառվել է 4500 տոմս, այն դեպքում, երբ մարզադաշտը տեղավորում է ընդամենը 700 հանդիսական։ Շոտլանդական ֆուտբոլային լիգայի ղեկավարությունը ներկայումս փորձում է պարզել, թե ինչն է հանդիսացել նման թյուրիմացության պատճառը։ Բրազիլիայի ֆուտբոլի կոնֆեդերացիայի ղեկավարությունը 3 պաշտոնանք է արել երկրի ազգային հավաքականի գլխավոր մարտիժ Մանո Մենեզեսին։ Երկրպագուների և մասնագետների կարծիքով Մենեզեսի գլխավորած հավաքականը չէր ցուցադրում իրեն բնորոշ գեղեցիկ խաղը, ինչի հետևանքով վերջին շրջանում մեծացել էր քննադատության ալիքը։ 2010 թվականից Բրազիլիայի ընտրանու ղեկին կանգնած Մենեզեսին քննադատում էին նաև Օլիմպիական վերջին խաղերում ոսկե մեդալները չվաճելու, ինչպես նաև Ամերիկայի 2011 թվականի գավաթի խաղարկությունից Բրազիլիայի հավաքականի դուրս մնալու համար։ Հատկանշական է, որ Մենեզեսը պաշտոնանք է արվել 5-7 օրն ընկերական երկու խաղերի արդյունքներով իրենց սկզբունքային մրցակից Արգենտինայի ընտրանուն հաղթելուց հետո։ Ֆուտբոլի աշխարհի հնգակի չեմպիոնների նոր գլխավոր մարզչիանունը հայտնի կդառնա հունվարին, հավակնորդների թվում նշվում է նաև Լոնդոնի Չելսիի նախկին գլխավոր մարզիչ Լուիս Ֆելիպե Սկոլարիի անունը։ Հավատարի մնալով իր սկզբունքներին և որդեգրած քաղաքականությանը ջրագնդակի հայկական դաշնությունը շարունակում է զարգտալ մարզաձևի վերածննդի և զարգացմանը։ Դաշնությունը հերթական անգամ խոշոր ստուգատես էր կազմակերպել Երևանի Սպիտակ մարզաառողջարանային համալիրի լողավազանում, այսօր կայացավ Արցախյան հերոս ազատամարտի հերոս ազատագրական բանակի հրամանատար Լեոնիդ Ազգալդյանի հուշամրցաշարը, որի անցկացմանն աջակցել են նաև Հայաստանի Օլիմպիական կոմիտեն և Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը։ Հարկ է նշել, որ իր ստեղծման 3 ամիսների ընթացքում սա ջրագնդակի հայկական դաշնության կողմից կազմակերպված 5-րդ մրցաշարն էր։ Ինչպես նշեց դաշնության նախագահ Կարեն Գյունաշյանը, իր ղեկավարած կառույցն արդեն իսկ համաձայնություն ունի ԱՊՀ անդամ երկրների ջրագնդակի ֆեդերացիաների նախագահների հետ Լեոնիդ Ազգալդյանի հուշամրցաշարը միջազգային դարձնելու համար։ Այսօր անցկացված ստուգատեսին մասնակցեցին 6 թիմեր, որոնք բոլորն էլ ներկայացնում էին Երևանը մեկօրյա համար և հետաքրքիր պայքարից հետո հայտնի դարձան մրցանակակիրները և հաղթողը։ Մրցաշարի 3-րդ մրցանակակիր դարձավ Երևան թիմը, Սպիտակ մարզահամալիրի Վիկտորիա թիմն արժանացավ 2-րդ մրցանակին, իսկ Լեոնիդ Ազգալդյանի հուշամրցաշարի հաղթող դարձավ Մասիս թիմը։ Հիմնական նպատակը մեր այս մրցումների կանում է նրանում, որ մեր մատաղ սերնդին, մեր պատանիներին, մեր երիտասարդներին, ինչու՞ չէ նաև մեր ժողովրդի մոտ դաստիարակել հայրենասիրական ոգին, բացի այդ նաև սպորտաձևի զարգացում, մասսայականացում, ընդհանուր սպորտաձևի և սպորտի մասսայականացում, որը և առողջություն է, և գեղեցկություն է, և ուժ է, և հայրենասիրություն է։ Նախ մեր երեխաները, մեր պատանիներն են ոգևորվում, բացի այդ մենք փորձում ենք դրանով կրկին անգամ ժողովրդին ցույց տալ և ապացուցել, որ մեր ջրագնդակը, մեր հայկական ջրագնդակը ժամանակին ունեցել է շատ լավ բարի ավանդույթներ և ճանաչված է եղել ամբողջ աշխարհով մեկ։ Սրանք այսօրվա մարզական լուրերն էին ցտեսություն։